Ողջունում եմ շատ սիրելի հեռուստատեսողներին, Armount հեռուստաընկերության ամենաուղիղ եթերից եւ ասում եմ իմ շատ սիրելի հայեր, հարմար տեղավորվեք ձեր հեռուստաէկրանների առաջ եւ հիշեք, դուք ձեր եթերում դիտում եք մեր շոու նախագիծը Las Vegas-ից։ Դե ինչ, բարև ձեզ, եթերում մեր շոուն է Las Vegas-ից։ Հենց այսպես մոտավորապես սկիզբը որոշեցինք ավելի երաժշտական դարձնել, ինչու որովհետև երաժշտությունը ինքնին նաև հոգևոր սնունդ է։ Հոգևոր այնքանով, որքանով որ կարողանում է երաժշտությունը լավ տրամադրություն հաղորդել մարդու հոգու մեջ։ Եվ կարծում եմ ձեզանից յուրաքանչյուրը հենց այս վարկանից նստած իր տան մեջ պարզապես վայելում է գեղեցիկ երաժշտություններ մեր շոու հեռուստացրագրի միջոցով։ Լավ տրամադրությունը շարունակվում է մեզ մոտ և այս պահին կրկին գեղեցիկ տեսահոլովակ ձեզ համար։ Հիսուս արի, փրկիչ աշխարի,
Դու ես համեր սիրո աղբյուր, դու ճշմարի կյանք մեր հովի բանի, հացանապազոր այս օրը դու։ Տեր Հիսուս արի փրկիչ աշխարի, դու ես համեր սիրո աղբյուր, դու ճշմարի կյանք մեր հովի բանի, հացանապազոր այս օրը դու։ Աղաչում եմ Հիսուս արի, քո սուրբոքով մխիտ արի, մեր սարտենին թակավորի, անի անի։ Աղաչում եմ Հիսուս արի, քո սուրբոքով մխիտ արի, մեր սարտենին թակավորի, ճշմարիտ լույս է նայել, լույս տվեց նա մեր սրտերին խավար, դարձել է մեր կյանքի արել, հարդեր Հիսուսին, հարդեր Հիսուսին, աշխարի լույսին, անսանվան մեծ սիրո համար, սիրո կամուրջ է նա մեր փրկության, հերանով կայլ են կանվարա։ Աղաչում եմ Հիսուս արի, քո սուրբոքով մխիտ արի, մեր սրտերին թակավորի, անի անի։ Աղաչում եմ Հիսուս արի, քո սուրբոքով մխիտ արի, մեր սրտերի թագավորի, արի արի, արի արի։ Այսօր մեր տաղավարում լինելու է մի հրաշալի անձնավորություն, որի հետ խոսելու ենք կոնկրետ հոգևոր սնունդի մասին և առասարակ հոգևոր թեմաների շուրջ, և կարծում եմ այդ ամենը հենց կապ ունի կոնկրետ Լաս Վեգասի համայնքում ապրող հայության համար։ Այնպես որ իմ շատ սիրելի հեռուստադիտողներ, մի փոխեք կայանը, հաշված րոպեներ հետո մեր տաղավարում կլինի մեր հյուրը, իսկ նախքան այդ ևս մի գեղեցիկ երաժշտական դատար և երաժշտական տրամադրություն հենց ձեր եթերում։ Իհարկե, իշնորիվ ձեզ, ուզում եմ այսօր մի առաջին անգամ երկեմ, որը նվիրված է մեր սուրբ հոգևոր կենտրոնին, համայն աշխարհի միածին։ Ծաբերը չի լսվում։ Այո։
քեզ խանութի ցայրավո արցունքները սուրը պահը մասի շտը բորնա եր ոտարե ինձ ամեն ինչ չկա հայոց երկիր ջինչ սև մազերը շերը մակեց հայրենիքիս կարոտից Հոգուս խորքում մի գրա, Հեջ միասին դու իմ միա, Քեզ հետ եմ ես շարունա։ Հոգուս խորքում մի գրա, Հեջ միասին դու իմ միա, Քեզ հետ ենք մենք շարունա։ Մտքով կերթամ ես մեր տու, չգա մայրս իմ արդու, կավակը մեր լուշով է, մարգությունս են թով է, փողոցամ էր հինոնա, հարազատ են ինձ բոլոր, օկյանոսի այն ափին, թողեցիք է, Հոգուս խորքում մի գրա, Հեջ միածին դու իմ միակ, Քեզ հետ եմ ես շարնա։ Հոգուս խորքում մի գրա, Հեջ միածին դու իմ միակ, Քեզ հետ ենք մենք շարնա։ Մենք վերադարձանք ճիշտ ժամանակն է, որպեսզի հաշված ռոպեներ հետո մեր տաղավարում դիմավորենք մեր հյուրին։ Իսկ մեր հյուրին ընդամենը հաշված վարկյաններ հետո դուք կարող եք ունկնդրել իմ շատ սիրելի բարեկամներ։ Armount հեռուստաընկերության ամենաուղիղ եթերում մեր շոու նախագիծն է։ Մի փոխեք կայանը, հաշված վարկյաններ հետո մեր տաղավարում կլինի մեր հյուրը։
UK House of Bread and Market-ը ձեզ է առաջարկում ամենատարբեր ապրանքները մեկտեղում, որոնք ցանկանայիք ձեռք բերել առանց 1 րոպե ավել ժամանակ կորցնելու։ Մեզ մոտ կգտնեք ավելի քան 1000 անուն ապրանքատեսակ, թե տեղական և թե ներգրված։ Թարգատնամը թերկամիջապես տեղում տխված հացաբուլկեղեն ու խմորեղեն։ UK House of Bread and Market իր հաճախորդին է մատուցում ամենատարմ մսամթերքը և իհարկե տեղում պատրաստվող խորովածների տեսականին, որոնք ձեզ կհասնեն մեզ մոտ գործող աննախադեպ առաջարկմամբ։ UK House of Bread and Market, միայն թարմ ու առողջ սնունդ։ Jasmine's Beauty Studio, գեղեցկության սրահ Las Vegas-ում, այստեղ փորձառու մասնագետների շնորհիվ դուք լիարժեք կարտահայտեք ձեր կանացի հմայքն ու գեղեցկությունը, վարսահարդարու, դիմահարդարու, դեմքի խնամ և իհարկե բարձրորակ սպասարկում, ինչը կարող է կնոջը դարձնել էլ ավելի կանացի. Jasmine's Beauty Studio, այցելեք և ունեցեք գեղեցիկ տեսք. Jasmine's Beauty Studio, գնահատեք գեղեցիկ լինելու գաղտնիքը. Բարի գալուստ Smart Today ատանաբուժական կլինիկա, որտեղ մեզ համար առաջնային է համարվում ձեր առողջ ժպիտը։ Գեղեցկացրեք ձեր ժպիտը ցանկացած տարիքում բրեկետների, ատամնահեների օգնությամբ։ Ստացած ամսական $69, շապիկներ $279, ատամի հեռացում $69, պրոթեզներ և մասնակի պրոթեզներ սկսած $279, չունեք ապահովագրություն, խնդիր չէ, մենք ունենք բուժման համար նախատեսված ամենահասանելի պայմանները և ընդունվում են գրեթե բոլոր ապահովագրությունները։ Henderson-ում գտնվող Terrace Banquet Hall սրահը լավագույն և հարմարավետ վայրն է ձեր հանդիսությունները նշելու համար։ Այստեղ դուք կարող եք վայելել ջրվեժների և հրեջահերի ոչ գեղեցկությունը։ Սրահի ներքին բակը շրջապատում են սպիտակ լույսերով պարուրված հրաշագեղ ծառերը, իսկ սրահի ներսում ձեզ կհմային գերլուսավորվածությունն ու դեպի վեր խոյացող գունազարդյունները, որոնք զարդարված են ճերմակապած ճղարկներով։ Մենք ձեզ ենք առաջարկում համալիր սպասարկման ծառայություն, ինչպես նաև պրոֆեսիոնալ աշխատակազմ, ով կօգնի ձեզ ձեր երազանքները իրական դարձնելու համար։ Մենք նաև ընդունում ենք արտակին պատվերներ։ United Shipping and Mailboxes կազմակերպությունը ձեզ է առաջարկում ծանրոցների և գումարային փոխանցումների արագ ու ապահով առաքում դեպի Հայաստան և աշխարհի ցանկացած կետ։ Ծանրոցները կարող եք փաթեթավորել տեղում։ Առաքումը իրականացվում է FedEx-ի, DHL-ի և USPS-ի միջոցով, ինչպես միջազգային, այնպես էլ ներքին ուղություններով։ Դրամական փոխանցումները կատարվում են Moneygram և Western Union համակարգերով, որի շնորհիվ գումարը տեղ կհասնի հաշված րոպեների ընթացքում։ Մեզ մոտ գործում են նաև ֆաքսի և փոստարկղերի վարձույթի ծառայություններ։ United Shipping and Mailboxes, ապահով ու արագ առաքումների ձեր միակ ընկերը։ Դե ինչ մենք վերադարձանք, իմ շատ սիրելի հեռուստադիտողներ, այս պահին ուզում եմ հիշեցնել ևս մեկ անգամ Armount հեռուստաընկերության ամենաուղեղ եթերում մեր շոու նախագիծն է, և այսօր մենք մեր տաղավարում ունենք շատ հետաքրքիր հյուր և խոսելու ենք կրկին անգամ համայնքում տեղի ունեցող իրադարձությունների մասին, առավել կոնկրետ հոգևոր կարևորության մասին, և այդ իսկ պատճառով ես սիրով իմ տաղավարում այսօր հյուրընկալել եմ Հայաստանյաց առաքելական եկեղեցու հոգևոր հովիվ Տեր Սասուն Ծայրագույն Վարդապետ Զմրուխտյանին, Սուրբ Կիրակոս եկեղեցու հոգևոր հովիվին։ Բարև ձեզ, Հայր Սուրբ, բարի գալուստ մեր շոու։ Աստված բավան ձեզ։ Ինչպես ես, այնպես էլ դուք Լաս Վեգասի համայնքում նոր ենք, ենք այդպեսին նմանություն ունենք, ես կարծես, թե հեռուստատեսության ամբողջական այս հնարավորության միջոցով ինձ համար արդեն բացահայտում եմ հայ համայնքի կարևորությունն ու նշանակությունը հենց կոնկրետ այստեղ Լաս Վեգասում, և առավելագույնս նկատելի է դառնում համայնքի ակտիվությունը և այլ և այլ, եկեղեցու շուրջ տեղի ունեցող համախմբումը և առասարակ համայնքի ակտիվության չափման միավորը կարող եք դուք արտահայտել, որպեսզի մենք ավելի տեղեկատվություն ստանանք։ Մեծ սիրով, ասեմ, Լաս Վեգասի Սուրբ Գիրագոս Հայաստանյաց առաքելական եկեղեցու համայնքը, եթե չեմ սխալվում, սկսել 1993 թվականից, և այսօր ես այս առիթը ուզում եմ օգտագործեմ և իմ խորին շնորհակալությունը հայտնել այն բոլոր անձանց, որոնք այդ թվականներից սկսյալ
գամավոր աշխատել են, պահել են, զոհաբերել են իրենց ժամանակը, նյութականը, որ հասնի այս մագարթակի վրա։ Սուրբ Գիրագոս եկեղեցու այս նոր շենքը մայիս ամսվա մեջ օծվեց, և դրա արդյունքը այն էր, այդ հարյուրավոր մարդկանց, որոնք անցյալում դարիներով շարունակ իրենց լուման են դրել այս գործի հաջողության համար։ Եվ դրա համար ես ուզում եմ իմ սրդի շնորհակալական խոսք ասել բոլոր այդ անձանց, որոնք մասնակից են եղել ծխական խորհրդի անդամներին, նախագահներին, հոգևոր հովիվներին, շատեր եկել են իբրև այցելու հովիվներ, շատեր մնացել են իբրև մնայուն հոգևորականներ, բոլորն էլ իրենց լուման ունեն, որ այսօր կամ այստեղ են, կամ այլևս քաղաքից հեռացած են, իրենց ուրիշ պաշտոնների վրա են։ Հայր Սուրբ, եկեղեցա շինության կամ պարզապես եկեղեցու գաղափարը, այսպես ավելի կոնկրետանամ, մեզանում պահպանում է և պահպանվում է և դարեր ի վեր պահպանվելու է, բայց կարծես թե եկեղեցին արդեն կա որոշակի սերունդ, որ ավելի ամուր է կապած եկեղեցուն, և այսօր այս նորորյա սերունդը, երիտասարդությունը, առավելագույնս խոսքս ուղեմ, ինչպիսի մոտեցմամբ է գալիս եկեղեցի, ինչ հավատքով է մտնում եկեղեցի առհասարակ, և ընդհանուր առմամբ արդյոք երիտասարդությունը ընկալում է եկեղեցու զորությունն ու կարևորությունը։ Ասեմ, ընդհանուր գերբով ասեմ, իբրև մարդ արարած, մարդը կարիք ունի իր հոգևոր աշխարհին, և իբրև հայ մասնավորապես, հայը որքանալ հերու է եկեղեցու, բայց եկեղեցին իր սրդից այդքան հերու չի։ Կարող է հայը ամեն գիրագի եկեղեցի չի կալ, բայց դա չի նշանակում, որ այդ անձը ամեն օր հայ եկեղեցու կամ իր հավատքի համար չի աղոթում, աղոթում են։ Հատկապես երիտասարդ սերունդ, երիտասարդ սերունդին այսօր մեծ աշխատանք կա, որ պետք է կատարենք։ Առաջին, երիտասարդ այսօր շատ սիրում է ինֆորմացիա ստանալ, և շատ արագ կերպով է ուզում ստանալ դա։ Հիմի տարաշրջանը փոխվել է, ժամանակները փոխվել է, և այդ մենք այդ բոլոր միջոցները պետք է օգտագործենք երիտասարդներին հետաքրքրական դարձնելու համար մեր ավանդական հավատքը եկեղեցին։ Դրա վրա պետք է օրը գիշեր աշխատել և արդյունքի հասնել։ Եթե մենք լուրջ աշխատ մոտեցումներ ունենանք, ես վստահ եմ, որ արդյունքի կհասնենք, որտև որքան գլսեմ այստեղին Տեվու համալսարանում, UNLV-ում լիքը հայեր կան, ուսանողներ, նրանց պետք է մոտենալ, գտնել, նրանց մեջ հետաքրքրությունը ստեղծել։ Հայ սկուլներում, այո, չունենք Լոս Անջելեսի նման միայն զուտ հայկական հայ սկուլներ, թաղամասեր, բայց և այնպես ուսանողներ ունենք։ Դրա համար հայ եկեղեցին ունի երիտասարդական խումբ, հայ եկեղեցասեր երիտասարդաց կազմակերպությունը, դրանք պետք է ուժեղացնենք, հզորացնենք, որ երիտասարդները իրենց նմանին գտնեն այդ եկեղեցու շուրջը, որը արդյունքը դա ապագային իրար հետ կապվելու և ընտանիք կազմելու։ Եկեղեցին առասարակ հոգևոր տաճար է, հենց ինքը որպես տաճար, բայց եկեղեցին ինքնին արդեն հոգևոր սնունդ է, որը որ մասն է կազմում, ինչպես ասեցիք, յուրականչուր հայի սրտում, շատ շիտակ ասեցիք և շատ անկեղծ էր ձեր խոսքի մեջ, որ շատ անգամ կիրակի օրերը կարող է չգան, ասենք պատարակների մասնակցեն, բայց ամեն հայ մարդ առավոտյան քնից արթնանալուց իր աղոթքն անում է կամ իր սրտի մեջ պահպանելով եկեղեցու զորությունն ու գաղափարը արթնանում և շարունակում է իր կյանքն ու կենցաղը։ Գիտեք, այսօր երիտասարդության մեջ առանձնահատուկ շատ հետաքրքրություններ պետք է ներառել, որովհետև կյանքը ինքնին արագություն է ապրում, և առհասարակ ամեն ինչ արագության մեջ է թվացյալ, և շատ կարևոր է։ Այ մի բան ասեմ, միգուցե և շեղվում եմ կամ պարզապես ուղղակի չպետի ասեի, բայց նկատելի է ինձ համար առանձնահատուկ։
ցիսակատարություններ, աղոթքներ, առհասարակ թեկուս պսակատարություն, նշանադրություն, սուրբ մկրտություն, ինչ-որ երկար պրոցես, նույն եկեղեցու այդ ցիսակատարության ներսում, հնարավոր չի դա մի փոքր կարճացնել, մի փոքր արագության տանել, որ մարդիկ էլ ավելի ընկալելի դարձնեն, ոչ թե այդքան մեծ, մեծ, մեծ երևույթ ստեղծել։ Այ դրանք դուք իրավունք ունեք, թե կարճատելու, կարճացնելու, կարող է մի փոքր անգրագետը հնչում հարցս, բայց կան մարդիկ, որոնց շատ անգամ լսել են, որ եկել ենք այսօր մեր երեխայի մկրտությունն ա, ինչ-որ գնաց 40 րոպե, այ մի քիչ կրճատեք, մի քիչ ժամանակի հետ կապված, չի լինում այդպես։ Տեղին է հարցը, որտեղ սա մտահոգություն է բոլորի համար, եւ ժողովուրդը ինձ թվում է, որ այդքան համբերություն չունի եկեղեցում այդ խորհրդին մասնակցելու, որքան այդ նույն խորհրդի հաջորդող հանդիսությանը։ Այդ հանդիսության կարա ժամերով նստել, մասնակցել, բայց եթե որ գալիս է խորհրդին, չգիտեմ ինչ-ինչ պատճառներով շատեր ներկա էլ չեն լինում, ուղղակի գնում են հանդիսությանը, որ սխալ է, եթե գնունքի հրավիրած են կամ հարսանիքի հրավիրած են։ Եկեղեցում նույնպես հանդիսություն է այսպես։ Առաջինը այնտեղ պետք է գաս, որ քո հարսանիքի մասնակցելը արդարացվի։ Այո։ Իմ լեզանգերից այդպես է։ Երկրորդ, ես երբեմն ինձ հարցնում են, ասում են հայսուր, մի քիչ գարջրեք, արագարը, ասեմ ես երկու տեսակ առարությունն եմ, երկար եւ ավելի երկար, որն եք նախ ընդրում։ Այսուհետ ես մի քիչ հումորով եմ ասում, բայց դրա մեջ ձեզ ասեմ, բայց մեր գնունքի բսագի առարությունները, տնից տեղից հեռու թաղման առարությունները ժամկետային առումով հավասար են, այսինքն կաթոլիկ եկեղեցու կամ ուրիշ եկեղեցիների առարողության, եթե ոչ ավելի կարճ։ Ես որ փորձառություն ունեմ այդ եկեղեցիներում էլ, բայց մեր ժողովրդը համբերությունը չունի, մեր ժողովրդի մեջ դպավորվել է, որ մեր եկեղեցական առարողությունները երկար են։ Լավ, կոնե մի բան դպավորվել է իրենց մտքում, բայց ես կուզեի չգետրունանալ այդ ժամկետի վրա, ավելի ասել, եթե հրարվիրված եք գնունքի, հարսանիքի կամ հոգեհանգստի, նախ եկեք եկեղեցի, որտեվ եկեղեցու այդ խորհուրդն է, այդ արարողությունն է պատճառը, որ հանդիսություն է կազմակերպվում այլտեղ։ Եթե դու հիմնական խորհուրդին չես մասնակցում, հանդիսության մասնակցելը մի քիչ ոնց որ մեր ժողովրդն ասում, այն չի։ Ամեն դեպքում սա ուղղակի ինձ համար շատ հետաքրքիր էր, ես երբեմն ցանկություն ունեի այս հարցը բարձրացնելու եւ այդ առիթներ դրա համար խոսեցի, միգուցե տեղին չէր, բայց չէ, տեղին էր, ասեմ ցեզ, հիմա խոսքդ մեղրով գդրեմ, բադարակի ընթացքին, եւ որ մենք սկսում ենք բադարակի, մի քանի հոգի ա լինում, բադարակի ավարտին դեսնում ես ավելի շատ մարդիկ կան, պատկերացրեք, եթե մենք գրճադենք այդ ամեն ինչը, ընդհանրապես մարդի եկեղեցի պիտի գա եւ ամեն ինչը ավարտված պիտի տեսնի, այսինքն պետք է ժողովրդին խնդրենք, որ ամեն ինչին ճիշտ ժամանակին դեպքին գա, եւ դա մեծ խնդիր է, օրինակ ես նախանձությամբ եմ երբեմն նայեմ կաթոլիկ եկեղեցի ես գնում կամ ոչ հայկական եկեղեցի, ասում են արարողությունը ժամը 11-ին է, 11-ին արդեն մարդիկ այնտեղ են, ամենաուշը 11-ից 5 վերջի մարդը ներս է մտնում, իսկ արարողության ընթացքին ելք ու մուտք չկա իրենց եկեղեցի, իսկ մեր մոտ ինչպես անգլերեն ասում, revolving door է, այսինքն մեկը գալիս է, մոմը վարում է, աղոտ կանում է, գնում է, մյուսը գալիս է, մի քիչ մնում է, նստում է, հոգնում է, գնում է, շատ քիչերն են, որ առաջի աղոտքից մինչև վերջի աղոտքը ներկա են, դա պետք է, դա էլ անձնական որոշում է պետք է անել։ Հայր Սուրբ, մի բան էլ ուզում եմ հարցնել մեր անկեղծ զրույցը շարունակելու համար, նախ առաջի հերթին ուզում եմ իմանալ Սուրբ Կիրակոս եկեղեցու դռները երբ են բացվում, երբ են փակվում, շաբաթական քանի օր, ոնց, ինչպես, ինչ չափի մեջ են։ Սուրբ Կիրակոս եկեղեցու դռները միշտ բաց են շաբաթի 7 օր,
բայց ես միշտ ժողովրդին ասում եմ, եթե գալու լինեք, նախ զանգեք, որովհետև քանի որ մենք քարտուղար չունենք դագավին կամ քարտուղարուի չունենք այնտեղ նստելու ամեն օր որոշ կոնկրետ ժամին, ես առավոտ ժամը 9-ից գրեթե այնտեղ եմ, բայց երբեմն ես բարդավորեն դուրս գամ, դրա համար մեր հավատացյալներին ասում եմ մեկ հատ թեթև զանգ տվեք, որ իմանամ, եթե գալիս եք, ասեմ, որ ժամերին այնտեղ ես, հաստատ են այնտեղ եմ, որպեսզի չլինի այդքան ճանապարհ կան և եկեցու դռները փակ տեսնեն։ Հասկանալի է, ես ուզում եմ մի փոքր ընդմիջենք, անցնենք գովազդային կաշդատարի, վերադառնանք, շարունակենք մեր այս ջեմ և անգլերենից։ Շատ բարի։ Իմ շացել է հեռուստատողներ մեր շոուն է եթերում, հիշեցնում եմ եվս մեկ անգամ ձեզանից յուրաքանչյուրին, որ դուք կարող եք ունենալ գեղեցիկ, ատամնաշար և ամենակարևորը ժպտալ, ինչպես ժպտում է Հոլիվուդը, դուք պատկերացնում եք այդ ամենի մասին, ինչի մասին ես խոսում եմ։ Smiles Today, ատամնաբուժական կենտրոն, ժպտացեք հենց այսօր, հիշեք հասցեն 3225 South Rainbow Boulevard, դե ինչ, գովազդ է մեր եթերում։ Բարի գալուստ Smiles Today ատանաբուժական կլինիկա, որտեղ մեզ համար առաջնային է համարվում ձեր առողջ ժպիտը։ Գեղեցկացրեք ձեր ժպիտը ցանկացած տարիքում բրեկետների, ատամնահեների օգնությամբ։ Սկսած ամսական $69, շապիկներ $279, ատամի հեռացում $69, պրոթեզներ և մասնակի պրոթեզներ սկսած $279, չունեք ապահովագրություն, խնդիր չէ, մենք ունենք բուժման համար նախատեսված ամենահասանելի պայմանները և ընդունվում են գրեթե բոլոր ապահովագրությունները։ TK House of Bread and Market-ը ձեզ է առաջարկում ամենատարբեր ապրանքները մեկ տեղում, որոնք ցանկանայիք ձեռք բերել առանց մեկ րոպե ավել ժամանակ կորցնելու։ Մեզ մոտ կգտնեք ավելի քան 1000 անուն ապրանքատեսակ, թե տեղական և թե ներգրված։ Թարգատնամը թերկամիջապես տեղում թխված հացաբուլկեղեն ու խմորեղեն։ TK House of Bread and Market-ն իր հաճախորդին է մատուցում ամենատարմ մսամթերքը և իհարկե տեղում պատրաստվող խորովածների տեսականին, որոնք ձեզ կհասնեն մեզ մոտ գործող աննախադեպ առաջարկմամբ։ TK House of Bread and Market, միայն թարմ ու առողջ սնունդ։ Հենդերսոնում գտնվող Terrace Banquet Hall-սրահ լավագույն և հարմարավետ վայրն է ձեր հանդիսությունները նշելու համար։ Այստեղ դուք կարող եք վայելել ջրվեժների և հրեջահերի ոչ գեղեցկությունը։ Սրահի ներքին բակը շրջապատում են սպիտակ լույսերով պարուրված հրաշագեղ ծառերը, իսկ սրահի ներսում ձեզ կհմայեն գերլուսավորվածությունն ու դեպի վեր խոյացող գունազարդյունները, որոնք զարդարված են ճերմակապած ճղացներով։ Մենք ձեզ ենք առաջարկում համալի սպասարկման ծառայություն, ինչպես նաև պրոֆեսիոնալ աշխատակազմ, ով կօգնի ձեզ ձեր երազանքները իրական դարձնելու համար։ Մենք նաև ընդունում ենք արտաքին պատվերներ։ United Shipping and Mailbox-ից կազմակերպությունը ձեզ է առաջարկում ծանրոցների և գումարային փոխանցումների արագ ու ապահով առաքում դեպի Հայաստան և աշխարհի ցանկացած կետ։ Ծանրոցները կարող եք փաթեթավորել տեղում։ Առաքումը իրականացվում է FedEx-ի, DHL-ի և USPS-ի միջոցով, ինչպես միջազգային, այնպես էլ ներքին ուղություններով։ Դրամական փոխանցումները կատարվում են MoneyGram և Western Union համակարգերով, որի շնորհիվ գումարը տեղ կհասնի հաշված րոպեների ընթացքում։ Մեզ մոտ գործում են նաև ֆաքսի և պոստարկղերի վարձույթից առաջ United Shipping and Mailbox-ից ապահով ու արագ առաքումների ձեր միակ ընկերը։ Jasmine's Beauty Studio, գեղեցկության սրահ Las Vegas-ում, այստեղ փորձառու մասնագետների շնորհիվ դուք լիարժեք կարտահայտեք ձեր կանացի հմայքն ու գեղեցկությունը, վարսահարդարում, դիմահարդարում, դեմքի խնամ և իհարկե բարձրորակ սպասարկում, ինչը կարող է կնոջը դարձնել էլ ավելի կանացի։ Jasmine's Beauty Studio, այցելեք և ունեցեք գեղեցիկ տեսք։ Jasmine's Beauty Studio, գնահատեք գեղեցիկ լինելու գաղտնիքը։
Դե ինչ մենք վերադարձանք, իմ շատ սիրելի հեռուստատողներ, կրկին անգամ հիշեցնում եմ հարգարժան աղջիկներ և կանայք, միշտ պահպանեք ձեր գեղեցիկը, մայքն ու տեսքը և այդ հնարավորությունը ձեզ տալիս է Ջեան Սմիթս Բյուրի Ստուդիո հաստատությունը, գեղեցկության սրահը, որը գործում է Լաս Վեգաս քաղաքում 4775 South Durango Boulevard, Durango Drive հասցեում։ Սիրելի հեռուստատողներ, նրանք ով այս պահին միացան մեզ, ուզում եմ տեղեկացնել, որ այսօր մեր տաղավարի հյուրն է Սուրբ Կիրակոս եկեղեցու հոգևոր հովիվ, հայաստանյաց առաքելական եկեղեցու հոգևոր հովիվ Տեր Սասուն ծայրագուն Վարդապետ Զմրուխտյանը, և մենք խոսում ենք կոնկրետ Լաս Վեգասի Սուրբ Կիրակոս եկեղեցու կարողության մասին համայնքում և առհասարակ եկեղեցու կարողության մասին։ Համայնք ասելով անընդմեջ մենք ուզում ենք ընդհանրացնենք այն շատ կարևոր և միասնական գաղափարը, որ արժեք է իրենից ներկայացնում։ Օրինակ, քիչ առաջ անդրադարձ արեցինք Լոս Անջելեսում գործող համայնքի համակմբության մասին, դեռ հայության քանակով, քանակի մասին կարելի է նաև խոսել։ Այստեղ էլ ունենք բազմաքանակ հայեր, որոնք նաև օրորի են ավելանում, ինչու չէ, նաև կարելի է այսպես ասել։ Ինչպես համախմբել համայնքին և առհասարակ արդյոք միայն հեռուստատեսությունն ու եկեղեցին այդքան զորավոր են, որ կարողանան համայնքին համախմբել և դարձնել մեկ տուն, մեկ ընտանիք։ Շատ դեղին հարց էր, ասեմ, համայնք հասկացությունը նախ պետք է բարձենք, թե ինչ է նշանակում համայնք հասկացությունը։ Օրինակ, երկու հիմնական տարբերություն կա։ Մեր Հայաստանից եկող քույրերն ու եղբայրները, երբ որ համայնք են ասում, իրենք եկեղեցին չեն հասկանում։ Իսկ արևմտահայը, երբ որ համայնք է ասում, եկեղեցին է հասկանում, առաջինը։ Ինչու, որտեվ իր հիմքեր ունի։ Օսմանյան գայսրության ժամանակ հայերին և որ հայ եկեղեցին և որ իր ամուկներ դրվեցան, հայ համայնքի անունով դրվեցավ, այսինքն միլետ բառը օգտագործեցին իրենք, հայերինը, հույներինը, հրեաները, իրենց փոքրամասնություններին։ Հետևաբար այնտեղ ամբողջ կառույցը եկեղեցու հետ կապված էր, գրոնական և ազգային։ Հետևաբար մեր հայ եկեղեցին ոչ մի գրոնական հաստատություն է, այլև ազգային հաստատություն է։ Հետևաբար, եթե ինձ մեկը ասի համայնքը որն է, ես կասեմ եկեղեցու համայնքն է։ Կարող եմ ուիս կազմակերպությունը նեղանան, ասեմ, բա մենք ինչ ենք, թուգալ եկեղեցու շուրջ այն համախմբված կազմակերպությունը, սյուներն եք, որ կազմում եք այս մեծ համայնք հասկացությանը։ Դժբախտաբար պետական որոշ մարմիններ Հայաստանից համայնք հասկանում են ինչ-որ մի կառույց, որ այդ կառույցի մեջ կարող է եկեղեցին ինչ-որ մի տեղ դեր ունենա։ Դարբերություն, իրենք ուզում են ստեղծել մի կառույց, որ բաղկանա բոլոր ազգային ներկայացուցիչները, որը և հայ եկեղեցին այդ կառույցին մաս կազմ է։ Իսկ արևմտահայ սպյուրքի հասկացությունը համայնքի բոլորովին տարբեր է։ Բոլորովին տարբեր է։ Եվ այս է, որ երբեմն խառնում են իրարը։ Դե առանձնահատուկ արդեն ավանդական կուսակցությունների, ավանդական միությունների շարքը բազում, տարեր, տարիներ, արդեն այդ խորապես արմատը կա արդեն ամեն հայի հոգեբանության ներսում, և եկեղեցու ուժը դուք շատ ճիշտ նկատեցիք և ասացիք, որ Հայաստանից ժամանած մեր քույրերը և եղբայրները այստեղ ստեղծում են, այսինքն իրանք իրար մեջ ընտանեկան այսպիսի համայնք, բայց առանձնահատուկ արևմտահայերի մոտ ավելի այսպես եկեղեցու համայնք հասկացողությունն է, որի շուրջը զորավոր հոգևոր սնունդով լցված մարդիկ են, և դա շատ կարևոր է։ Բայց ինչու ենք մենք առանձնացնում, որտեղից է այդ պլանավորումը գալիս և որտեղից է այդ գաղափարը ծնվում։ Տեսեք, երկուսս էլ արդեն ապրում ենք, չէ, այս տարբեր ներգաղթյալներն էլ, գաղթողներն էլ տարբեր ապրում են արդեն օտարության մեջ։ Արևմտահայերի մոտ սերունդ դաստիարակչական հոգեբանությունը կնում է, կապվում է և եկեղեցու հետ, և ինչ չէ, նաև ավանդական կուսակցությունների հետ, որոնք ներառվել են, ներշնչվել են, ապրել են, պահպանել են և զորավոր են դարձել։ Ինչու ենք մենք բաժանվում, ինչու ենք անընդհատ, ինչ է տեղի ունենում այ հայ Սուրբ, կարող եք ինձ նկարագրել այս երևույթը, ինչու մենք կարծես թե կոչվում ենք համընդհանուր հայ,
բոլորս էլ հայ ենք, չէ՞, մի ազգության պատկանելություն ունենք, բայց տարբեր ինչ-որ ճանապարհների վրա ենք դասավորվում, այդ դա ոնց հասկանանք։ Հա, ձեր հարցի մեջ երկու երանգ կա, առաջինը… Եվ պրովոկացիա ինչ-որ չափով։ Չէ, պրովոկացիայի մասին, եւ որ համայնքի մասին եմ խոսում, եկեք նայենք, թե Հայաստանին եկած ժողովուրդը ինչ է հասկանում համայնք, համայնքաբետ տերմինների շուրջ, այնտեղ կամ գյուղաբետին ինչ էին ասում, համայնքաբետն էր ասում, չէ՞, կամ գյուղաբետ էին ասում, իրենք արդ նույն մտածելակերպով գալիս են արդասաման, ենթադրում են, որ եթե հայեր ապրել են, այնտեղ մի հատ համայնքաբետ գոյություն պետք է ունենա, որ ունի իր քարտուղարը, ունի իր գրասենյակը, և գալիս են, տեսնում են եկեղեցի կա, գուսակցություն կա, մշակութային կենտրոն կա, հերոստատեսություն, ասում են, ես ո՞րն է համայնքը, ո՞վ է մեր պրեզիդենտը, ո՞վ է համայնքաբետը, ո՞վ է, այսինքն մեր գյուղապետը ո՞վ է, այդ է հիմնական այդ էրոր, որ դալիս է մարդու մտքի մեջը, հիմնականը այդ է, բայց սա կարելի է, ինչպես որ ինքը նոր գալիս է այստեղ և ադապտացվում է, ընդունում է ամերիկյան ապրելակերպի ձևերը, նույնպես այդ պետք է ընդունի, հետևաբար իսկ սպիրկեն եկած հայը, որ սպիրկում ձնված է, արդեն նրա համար հստակ է իր մտքի մեջը, որն է եկեղեցին, և եկեղեցու շուրջ այն գուսակցական գազմագերպությունները, մշակութային և այլն և այլն։ Իսկ Հայաստան, որտեղ չկար այդ գաղափարը, ոչ գուսակցության գաղափարը, գնում ենք սովետի ժամանակ, մի մոռացեք, 20 տարի է, 25 տարի է, որ մենք անկախացած ենք։ Հասկանալի է, բայց ես այս պարագայում ուզում եմ մի փոքր հասկանալի դարձնեմ նաև ինձ համար, սերունդները փոխվում են, չէ՞, 25 տարին շատ քիչ չէ, որ սերունդները այստեղ կարող են փոխվել, մարդիկ կան արդեն երկրորդ, երրորդ, չորրորդ, այսպես սերունդի արդեն ներկայացուցիչներ են, այ տեսեք, շատ լավ եք ասում, օրինակ Հայաստանին ժամանում են և համայնքապետ են փնտրում, բայց արդերկրում ծնված մարդիկ, ովքեր որ եկել են այստեղ համախմբվածություն, նրանց համար եկեղեցին է կարևոր, միությունն են կարևոր, նրանք արդեն լավ լիարժեք, ինչու մենք չենք ներառվում այդ ամենի մեջ, դա եմ ուզում ասեմ, ինչու են նրանց դռները մեզ համար փակ, այսպես թող կոպիտ լինի, բայց դա կա, կա այդ իրականությունը, չէ, դռները փակ չեն, մտածելակերպի խնդիր է, դռները միշտ բաց են, հիմա ես ցավով եմ ասում, շատ մեծ ցավով եմ ասում, որ Միացյալ Նահանգներում եկեղեցին բաժանված է, երկու եկեղեցական կառույցներ կան, Մայրաթորի և Անթիլիասի, Գիլիգիո թեմի, դա իր պատմություն ունի, ես չեմ ուզում անդրադառնալ, բայց այդ նույն եկեղեցիները սերտ են իրեր հետ, մտերիմ են իրեր հետ, եղած են ժամանակներ, որ ոչ, եղած են ժամանակներ, որ հայ հոգևորականը Գիլիգիո թեմի կամ Մայրաթորի եչ միազին, իրարու եկեղեցի գնալու իրավում չունեին, կամ եթե ամոսնություն է եղեր ժամանագին, դղան կամ աղջիկը դարբեր եկեղեցիներ են եղել, մեծ խնդիր է եղել, բայց հիմա Փառք Աստուծո, Հայաստանի անկախանալուց հետո և երկու մեր ղեկավարներ կաթողիկոսների փոխհարաբերությունները ավելի սերդ են, ջերմ են, և այդ անցյալի, այդ դառնությունը չկա, բայց և այնպես դխուր իրականությունը շարունակվում է, որ մեկ թեմում կա երկու առաջնորդ, ես չեմ ուզում գետունանը, ես ուզում եմ ինձ համար երկու եկեղեցիները այստեղ, Լաս Վեգասի մասին խոսելով, Սուրբ Կարաբետ եկեղեցին և Սուրբ Գիրագոս եկեղեցին, այս երկու ազգային եկեղեցիները Հայաստանյած առաքելական եկեղեցիներ են, անկախ իրենց վարչական հավատարմության որտեղ են, երկուքն էլ Հայաստանյած առաքելական, մեր Սուրբ Գրիգոր Լուսավորչի առաքյալների հիմնած եկեղեցին, և ծառայում են հայությանը, որովհետև այստեղ կան ուրիշ եկեղեցիներ, այստեղ Լաս Վեգասում, որ հայ համայնքները, որ չեն ծառայում, չեն գալիս մեր Սուրբ
Արաքյանների եւ Լուսավորչի հիմնած եղեզ։ Այլ դարբեր դավանանքի են պատկանում։ Դարբեր դավանանքի են պատկանում։ Հետևաբար հագարականով որ մենք բարիացակամ հարաբերություններ ունենք, բայց աստվածաբանական հիմնական դարբերություններ ունենք։ Ինձ թվում է, որ հայը պիտի ճանչնա իր բերությունը, պիտի ընդունի մայրաթոր Սուրբ Էջմիածինը, իբրև իր ազգային հոգևոր կետրոն, իսկ մնացած եկեղեցիները կամ թամանանքները, լինիները հայ կաթողիկ է, կամ ավետարանական, կամ այլուր, նրանք նոր գառույցներ են, որ երբեմն բավության ժամանակ ընթացքում խոդոր են հանդիսացել հայ ինքնությունը զարգացնելու։ Օրինակի համար Լվովում մեծ հայկական համայնք է, եւ որ կաթոլիկություն են ընդունել, մարդ չի մնացել, ինքնությունին գործրել են, որտեղ կաթողիկ եկեղեցին կարոզում է կաթողիկ գեյությունը, կաթոլիցիզմ, ասված որտեղ ազգային ինքնություն գոյություն բեք չէ ունենա։ Ինչպես սովետի ժամանակ փորձում էին բոլոր ազգերի եղբայրներ են եւ այլն եւ այլն, բայց իրականում փաստեց, որ դա սուտ բան էր։ Ինչպես կարող ես ասել հայը եւ ազերբայջանցին կամ վրացին միասին եղբայրներ են, երեքն էլ տարբեր ազգություններ են, իրենց ավանդություններով, իրենց մշակույթով։ Նույնալ այստեղ այդ առումով եկեղեցիները գիլիգյոթեմի եւ Հայաստանյաց առաքելական դեմ նույն գործն են անում, հայությունը բայելու մեր ավանդական առաքյալներու եւ Սուրբ Գրիգոր Լուսավորչի հավատքի մեջ։ Պաստորեն միասնական գործ են անում, բայց միասնության հարցը դեռ քննարկվում է, այսպես կարելի է ասել։ Ինչ ասելի բան։ Համատեղ գործ են անում, բայց եկեցին դեռ միասին չէ, համատեղ գործ են անում, բայց ուզում ենք, որ եկեղեցին Աստծո գամքով, մեր ազգայինների գամքով լինի մեկ հայրենիք, մեկ եկեղեցի, մեկ կաթողիկոս։ Մենք ընդմիջենք, ընդմիջումից հետո վերադառնանք, շարունակենք, իմ շատ սիրելի բարեկամներ։ Կարծում եմ շատ հետաքրքիր զրույցին եք ականատես, զրույցի եք ականատես լինում, և բնականաբար ես կարծում եմ, որ Armount հեռուստաընկերությունը այն եզակի հեռուստաընկերություններից մեկն է, և այն առաջնակարգ հեռուստաընկերություններից մեկն է, իմ շատ սիրելի հեռուստատեսողներ, որ առանձնահատուկ համախմբման ճիշտ եզրերը կգտնի և իհարկե որպես լուսաբանող կազմակերպություն միշտ էլ կարողանա ճիշտը լուսաբանել և ամուր այսպես արմատավորել բոլոր հայերի սրտում։ Դա մեծ գործ է և մենք սիրով կանենք։ Այս պահին մեզ մոտ գովազդ է, իմ շատ սիրելի բարեկամներ, ուզում եմ ձեզ կրկին անգամ տեղեկացնել TK House of Bread հանուցրայի մասին, որը գործում է 9030 West Flamingo Road Հասցեում, իմ շատ սիրելի բարեկամներ, օգտվեք այս խանութից և ձեր կբերեք ձեր համին համապատասխան բոլոր տեսակի, այսպես ասած, ուտեստեղեն, իմ շատ սիրելի բարեկամներ, դե ինչ կվերադառնան գովազդային կաշդաթայից։ TK House of Bread and Market-ը ձեզ է առաջարկում ամենատարբեր ապրանքները մեկ տեղում, որոնք ցանկանայիք ձեռք բերել առանց մեկ րոպե ավել ժամանակ կորցնելու։ Մեզ մոտ կգտնեք ավելի քան 1000 անուն ապրանքատեսակ, թե տեղական և թե ներգրված։ Թարգմանը թերկամիջապես տեղում տխված հացաբուլկեղեն ու խմորեղեն։ TK House of Bread and Market-ի հաճախորդին է մատուցում ամենատարմ մսամթերքը և իհարկե տեղում պատրաստող խորովածների տեսականին, որոնք ձեզ կհասնեն մեզ մոտ գործող աննախադեպ առաք-առաքմամբ։ TK House of Bread and Market, միայն թարմ ու առողջ սնունդ։ We'll be right back.
Jasmine's Beauty Studio, Գեղեցկության սրահ Las Vegas-ում։ Այստեղ փորձառու մասնագետների շնորհիվ դուք լիարժեք կարտահայտեք ձեր կանացի հմայքն ու գեղեցկությունը։ Վարսահարդարու, դիմահարդարու, դեմքի խնամ և իհարկե բարձրորակ սպասարկում, ինչը կարող է կնոջը դարձնել էլ ավելի կանացի։ Jasmine's Beauty Studio, այցելեք և ունեցեք գեղեցիկ տեսք։ Jasmine's Beauty Studio, գնահատեք գեղեցիկ լինելու գաղտնիքը։ Բարի գալուստ Smiles Today ատանաբուժական կլինիկա, որտեղ մեզ համար առաջնային է համարվում ձեր առողջ ժպիտը։ Գեղեցկացրեք ձեր ժպիտը ցանկացած տարիքում բրեկետների, ատամնահեների օգնությամբ։ Սկսած ամսական $69, շապիկներ $279, ատամի հեռացում $69, պրոթեզներ և մասնակի պրոթեզներ սկսած $279։ Չունեք ապահովագրություն, խնդիր չէ, մենք ունենք բուժման համար նախատեսված ամենահասանելի պայմանները և ընդունվում են գրեթե բոլոր ապահովագրությունները։ Henderson-ում գտնվող Terrace Banquet Hall-սրահը լավագույն և հարմարավետ վայրն է ձեր հանդիսությունները նշելու համար։ Այստեղ դուք կարող եք վայելել ջրվեժների և հրեջահերի ոչ գեղեցկությունը։ Սրահի ներքին բակը շրջապատում են սպիտակ լույսերով պարուրված հրաշագ և ծառերը, իսկ սրահի ներսում ձեզ կհմային գերլուսավորվածությունն ու դեպի վեր խոյացող գունազարդյունները, որոնք զարդարված են ճերմակապած ճղարկներով։ Մենք ձեզ ենք առաջարկում համալիր սպասարկման ծառայություն, ինչպես նաև պրոֆեսիոնալ աշխատակազմ, ով կօգնի ձեզ ձեր երազանքները իրական դարձնելու համար։ Մենք նաև ընդունում ենք արտակին պատվերներ։ United Shipping and Mailboxes կազմակերպությունը ձեզ է առաջարկում ծանրոցների և գումարային փոխանցումների արագ ու ապահով առաքում դեպի Հայաստան և աշխարհի ցանկացած կետ։ Ծանրոցները կարող եք փաթեթավորել տեղում։ Առաքումը իրականացվում է FedEx-ի, DHL-ի և USPS-ի միջոցով, ինչպես միջազգային, այնպես էլ ներքին ուղություններով։ Դրամական փոխանցումները կատարվում են MoneyGram և Western Union համակարգերով, որի շնորհիվ գումարը տեղ կհասնի հաշված րոպեների ընթացքում։ Մեզ մոտ գործում են նաև ֆաքսի և փոստարկղերի վարձույթի ծառայություններ։ United Shipping and Mailboxes, ապահով ու արագ առաքումների ձեր միակ ընկերը։ Դե ինչ մենք վերադարձանք իմ շատ սիրելի հեռուստատողներ, հիշեցնում եմ եւս մեկ անգամ, որ դուք կարող եք մշտապես նվերներ, ապրանքներ ուղարկել դեպի Հայաստան ձեր բոլոր հարազատների համար, ինչպես նաեւ դրամական փոխանցումներ աշխարհի ցանկացած անկյուն, եւ այս ամենի հնարավորությունը տալիս է United Shipping and Mailboxes ընկերությունը, որը գործում է 67-63-70 West Flamingo Road հասցեում, համար 12 unit, սենյակ։ Եվ շատ ձեր բարեկամներ, հիշեցնում եմ եւս մեկ անգամ Armount հեռուստաընկերության ուղիղ եթերում հյուրասրահը եւ իմ տաղավարի հյուրն է հայաստանյան առաքելական եկեղեցու հոգևոր հովիվ Տեր Սասուն ծայրագույն վարդապետ Զմրուխդյանը։ Հայսօր մենք իչ առաջ շատ հետաքրքիր զրույցի մասին էինք, զրույցի էինք անդրադարձել, կապված միասնության գաղափարը, կոնկրետ եւ եկեղեցվո եւ համայնքի համախմբման գաղափարների։ Մենք կարողանում ենք, դուք քիչ առաջ ավելի նկարագիրը տվեցիք, ինչպիսի իրականություն գոյություն ունի, բայց ինչպես կորտրել կարծատիպերը և ինչպես միախմբվել և հաստատվել միասնական հոգով։ Ասեմ, ես անձնապես հավատում եմ միասնության և որտեղ որ եղել եմ Ամերիկայի Միացյալ Նահանգներում հոգևոր հովիվ, ես աշխատել եմ միասնությունը, բայց ես խտրականություն չեմ դրել, որ համայնքին է պատկանում եկեղեցական կամ որ գուսակցական գաղապարախոսության է հետևում։ Ինձ համար կարևորը հայը, հայ անձը, հայ մարդը, և մենք այստեղ ունենք երկու եկեղեցիներ, որ մենք միասին պետք է փորձենք մեր հային, հայ համայնքին բերել դեպի Աստուծո դուրը։ Նաև ունենք հայ ավետարանական համայնքի անդամներ և հոգևորականներս մենք իրարից շատ ընկերային և սիրով ենք, և յուրաքանչյուրս փորձում ենք մեր աշխատանքով, մեր առաքելությամբ ավելի օգուտ հասցնել մեր հայրենիքի համար։ Հայը արդասահմանում հայ չէ, եթե մենք չունենանք հզոր հայրենիք Հայաստանում։
հայ արդասամանում հայ չի կարող շարունակել մնալ, եթե հայրենիքը գործընցնենք մենք։ Դրա համար այստեղ հավատքի հարանվանական այս դարբերությունները մենք վեր պետք է գանք եւ մենք կենտրոնանանք Հայաստանի, Արցախի հզորացման եւ ինչ ձեւով մենք կարողանում ենք օգնել մեր հայրենիքին, մեր Արցախին, մեր զինվորին, մենք միասին համատեղ այդ աշխատանքը պատրաստենք կատարելու։ Ես կարծում եմ հայը օտարության մեջ նաև ունի մեծ պարտականություն հայրենիքի նկատմամբ եւ դա այդպես թողնչի որպես պարտականություն, որովհետեւ ամեն մի հայ իրեն ամուր է զգում հզոր հայրենիքով, շատ ճիշտ ասեցիք, եւ առհասարակ նաեւ այսօր ունենք սիրի հայերի խնդիր այսօր։ Մենք ամենուրեք ապրող, գործող հայերին պետք է պաշտպան լինենք։ Օտարության մեջ կլինի, թե Հայաստանում կլինի, ես կարծում եմ եկեղեցու ուժի, զորության, շնորհիվ, այդ միասնության շնորհիվ պետք է ամենուրեք հայերին կարողանանք այսպես սատար կանգնենք, որովհետև այսօր սիրի հայերի համար շատ դժվար, դժվարագույն ժամանակաշրջան է, եւ ես ինքս մեծ ցանկություն կունենամ աջակիցը լինելու կամ ներկան գտնվելու այն բոլոր ձեռնարկներին, ինչին որ այսօր նույն այս համայնքում փորձեն կազմակերպել հանուն սիրի հայերի, եւ հերոստատեսությունը ինքը նաեւ պատրաստ է հայսուրբ, որ մենք միշտ աջակից լինենք մեր հայերին ամենուրեք։ Միանշանակ սիրիահայությունը այդ երբեմնի համայնքը, հզոր համայնքը այսօր դժբախտաբար քաղաքական պատճառների եւ ներքին գրիմների պատճառով փլուզված է, ամենածանր օրերն են ապրում, եւ շատ ճիշտ եք ասում, մենք իբրև հայ պետք է պատրաստ լինենք այդ զոհողությունը անենք, կարևոր չէ որ երկրից են եկել այստեղ, այսօր մեր քույրերը, եղբայրները Սիրիայում կարիք ունեն մեր օգնության, եւ մենք իբրև հայ պատրաստ, միշտ պատրաստ պետք է լինենք իրարու օգնելու։ Չասենք դա Սիրիա հայերի խնդիր է կամ Սյուրքի խնդիր է, ոչ, դա հայի խնդիրն է։ Եվ այդ նույն օգնության եւ այդ նույն կարեւորության հարցը այստեղ պետք է միասնական դարձնել հենց Լաս Վեգաս քաղաքում, սիրելի բարեկամներ, Նևադա նահանգում, որովհետեւ այստեղ ապրում են շատ հետաքրքիր հայեր։ Ես ինձ համար հայրսուտ բացահայտել եմ շատ հետաքրքիր հայերի այստեղ, եւ դեռևս այդ բացահայտման փուլում եմ, եւ իհարկե շատ հրաշալի մարդիկ կան, հրաշալի ընտանիքներ կան, հրաշալի երեխաներ կան, հայ երեխաներ, եւ թե Հայաստանից եկած, թե Լիբանանից եկած, թե Պարսկաստանից, Իրանից եկած, կարեւորություն չի ինձ համար, ինձ համար հայը մեկ է, եւ քանի ինձ նա խոսում է հայերեն, կամ թեկուզ անգամ եթե չի էլ խոսում, նրա ընտանիքում չի եղել այդ հնարավորությունը, բայց նա իրեն զգում է հայ եւ պահում պահպանում է հայ արմատն ու հոգին, ինձ համար դա շատ առանձնահատուկ կարեւոր մի երևույթ է։ Այստեղի համախմբվածությունը շատ կարեւոր ներուժ պետք է ունենա, այս համայնքն էլ պետք է ապացուցելու բան ունենա, եւ աշխարհում այն եզակի մեծանուն համայնքների շարքում պետք է դասվի որպես Լաս Վեգասի հայ հզոր համայնք, եւ դա շատ կարեւոր է։ Ամեն մի հայ իր տան մեջ պետք է առավոտյան արթնանա Աստուածաղոտքից հետո, նանորից պետք է կրկնի ես հայ եմ, եւ այդպես պետք է դասերակի իր ընտանիքի բոլոր զավակներին, եւ առանձնահատուկ մի գաղափարի շուրջ, որ ասի փողոցում, դրսում, որևիցե միտեղ հայ տեսնելով դու պետք է սիրես եւ փայփայես եւ պաշտպանես նրան։ Սա է իրականությունը, ինձ համար առավել կոնկրետ։ Այսօր մի փոքր խոսենք եկեղեցում տեղի ունեցող, եկեղեցու Բաքում տեղի ունեցող իրադարձության մասին, որը տեղի կունենա նոյեմբերի 24-ին, գոհաբանության օրը, համընդհանուր գեղեցիկ տոնակատարություն, որը կազմակերպում է Հայաստան, ամենամյա Հայաստան համայնքական հիմնադրամի կողմից։ Արդեն Լաս Վեգասի համայնքը ներառվեց այդ գաղափարի մեջ, եւ դա շատ լավ է։ Աշխարհի ողջ հեռուստաընկերության, ամբողջ աշխարհում սփռվող այս նյութը շատ կարեւորություն կտա, որ Լաս Վեգասում գործող համայնք կա, այստեղ եկեղեցու Բաքում տեղի ունենում հրաշալի
միջազգայական միջոցառում, մենք այստեղ համայնքի ժողովրդով պետք է պարտադիր այնտեղ ներկա լինենք, ուրախանանք, վայելենք, որովհետև դա տոնակատարություն է։ Ինչպես եղավ, որ ընտրվեց ձեր եկեղեցին։ Այո, նախ ես ուզում եմ գնահատել համահայկական հիմնադրամի որոշումը, որովհետև այդ եզրակացության եկան, քանի որ Սուրբ Գիրագոս եկեղեցու տարածքը մատչելի էր և հարմար էր այդպիսի մեծ միջոցառում կազմակերպելու համար։ Եվ այստեղ տարածքը այդքան կարևոր չէ, որքան Լաս Վեգասի հայության միասնականությունը լինելու մեկ տարածքում։ Եվ դա պետք է ավելի շատ շեշտել, քան թե շեշտել, թե որ եկեղեցու տարածքում է լինում այս միջոցառումը։ Այդտեղ լինելու են մեր բոլոր հայ եկեղեցիների ներկայացուցիչները, մեր բոլոր մշակութային գազմագերպության ղեկավարությունը, գուսակցական ղեկավարություն, բոլորը լինելու են միատեղ։ Դրա համար ես ուզում եմ շեշտը այդ միասնականության վրա դնել, տեղը կարող է երկու տարի, ասենք, բոլորովին տարբեր տեղ լինել, բայց մենք միասին պետք է լինենք այնտեղ։ Բայց ես ուրախ եմ, որ Սուրբ Գիրագոս եկեղեցի տարածքում է լինում, որովհետև այդ գեղեցիկ շինությունը, որ կա, դեսնվելու է մեր բոլոր հայրենակիցների կողմից, բայց այդ պատկամը մենք ուզում ենք ուղարկել, որ Լաս Վեգասի հայությունը միասնական է, համատեղ է աշխատում հանուն մեր հայրենիքի և Արցախի։ Ես նաև ուզում եմ այստեղից կոչ անել Կալիֆոռնիայում ապրող հայությանը, որովհետև Կալիֆոռնիայում նույնպես դիտում են մեր շոու նախագիծը հենց Armount հեռուստաընկերության միջոցով։ Նաև դուք եթե այդ օրերին լինում եք Լաս Վեգասում, ի դեպ ասենք Լոս Անջելեսում, մենք միշտ ասում ենք հայությունը այդ օրերին շատ է գնում Լաս Վեգաս, այդ օրերին լինելու եք Լաս Վեգասում, իմ շատ սիրելի հեռուստադիտողներ, դուք ունեք նույնպես հնարավորություն մասնակցելու այդ գեղեցիկ միջոցառմանը, որը տեղի կունենա Սուրբ Կիրակոս եկեղեցու Բաքում, այնպես որ առավոտյան ժամը 11-ից մինչև 3, այնպես որ եկեք, դուք նույնպես այդ տոնակատարությանը մասնակցեք, հրաշալի համերգային ծրագիր, գեղեցիկ տոնակատարություն, մի խոսքով հայա համախմբան այս հրաշալի գաղափարը տալիս է մեզ այսօր և եկեղեցին, և իհարկե Հայաստան համայնական հիմնադրամը։ Շնորհակալություն Հայր Սուրբ, որ եկաք մեր շոու տաղավար, շնորհակալություն, որ գտաք ժամանակ։ Ես մաղթում եմ միայն և միայն և ինձ և ձեզ և առասարակ մեր բոլոր հայերին միասնականության ամենակարևորագույն այս էջերը միշտ լինեն ջերմությամբ, սիրով և իհարկե հավատով։ Այո, որտեղ սեր կա, այնտեղ կա միություն, որտեղ միություն կա, այնտեղ կա հզորություն։ Շնորհակալություն ձեր մասնակցության համար։ Իմ շատ սիրելի հեռուստադիտողներ, խոսքս ուղում եմ բոլոր հայությանը, ով այս պահին դիտում է մեզ, առավել կոնկրետ Լաս Վեգասում ապրող հայերին, թեկուս Հայաստանից, թեկուս Արևմտյան Հայաստանից, թեկուս մի խոսքով արևմտահայեր, արևելահայեր, արցախահայեր, հայեր, մենք սիրում ենք ձեզ և աշխատում ենք ձեզ համար, եղեք միշտ միասնական, ապրեք խաղաղությամբ և եղեք միշտ երջանիկ։ Այսօր այսքանը, լավ մնացեք, տեսություն։